դրանից անվտանգ տեղ ասում, չկա ասում, որ դա ադրբեջանցի զինվորը կան, այլ ու միջալյոց, սա շատ կարևոր է, էլի որ ասել եմ նորից, էլի ասում եմ, մարդկանց օրինական, ես ցույց եմ տվել կադաստրի վկայականը, օրինական մարդիկ ունեն կադաստրի, ահա ոչ մի միլիմետր չէ, այն անգամ հաշվեցինք, եթե չեմ սխալվում, 180 միլիոն թե միլիարդ բաներ, միլիմետր տարած տալիս է այդ մարդը, գիրանցում։ Եվ այդ ականաձերծման աշխատանքները կատարումա, իրանց պաշտպանական գիսնա, մեր պաշտպանական գիսնա հանձնվում իրան, այդ տարածները այդ չեզոք գոտին հանձնվում է իրան, ականաձերծումները չեզոք գոտիներն են հանձնում իրան, ստրատեգիական դիրքերի վրա ադրբեջանցին գալիս է նստում է, ու հաջորդ եթե այդ փշալարը ընդամենը, ասում են փշալարը ալնելու, այդ փշալարը ինչ է, ընդամենը մի րոպեի հարց է, մի րոպեի, մի րոպեում կարա ադրբեջանցի զինվորը այդ փշալարը հատի, անցնի և ահաբեկ է այդ մարդկանց, սպանի այդ մարդկանց, և սպանելուց հետո ադրբեջանը պահանջի, ասի, չի պահանջել, մարդկանց սպանել են, մարդուն եկել է մտել տարածքը, պահանորդին սպանել է, և այդ մարդուն հանձնել են ադրբեջանի փառքու պատվով։ Այսինքն սրանք որևէ մի անվտանգություն չեն կարա ապահովեն, այդ ձեր ցավտան, չի կարա տենց բան լինի, չի կարա տենց բան լինի, ուսա ներկասեն որպես մեծագույն հաջողություն, ադրբեջանական կողմն էլ է, չի ասել, ես էլ հարց տվեցի ազգային ժողովին, ասեցի մեր 340 կիլոմետր օկուպացրած, բայց տարածքները, բա հողերը, իրանց ասել են, գնացեք ձեր գործերով զբաղվեք, ձեզ ոչ մի բան տվող չկա, այսինքն ոչ մի բան իրանց չեն տալու, ուսա սահմանագծման, սահմանազտման աշխատանքի հետ որևէ մի աղերս չունի, սա միակողմանի զիջում է, իրանք էլ են, ասել, որ սա միակողմանի զիջում է, բայց որ տեսնում են, որ պրոցես է բան ժողովրդին հանդարտեցնելու համար, ասում են, դե սա սահմանազատման, սահմանագծման աշխատանք։ Ասում ենք ոչ թե 4 փյուղ տալիս ենք, այլ վերցնում ենք։ Դե, ինքը ասում էր, մենք այսօր բանա, չէ, մենք ինչ էր ասում, Արցախի նշաձողը մի փոքր իջացնենք, միայն կոնսոլիդացիա։ Արցախը չկա հիմա, բաները, ասում են հանուն ոչնչի մարդիկ գնացել զոհվել են, իրանք ոչ ադեկվատ մարդը չի կարա տենց բան ասելի, չի կարա ադեկվատ մարդը գա գյուղը կիս երկու մասի, ու ասի մենք 4 գյուղ ստանում ենք, որ դիցա ստանում էլի այդ գյուղերը, ես չգիտեմ ասենք հոսքի, ինչ մենք ագրեսոր պետություն չա։ Ագրեսորը իրանք են է, իրանք ամենամեծ ագրեսորն են, իրանք ահաբեկի չեն, այդ ցավտան են, իրանք հենց մի տավուշում ահաբեկչություն է իրականացում Հայաստան իշխանությունների կողմից, ժողովրդին ահաբեկում են, ժողովրդին ծեծում, ջարդում են, գյուղը կիսում են երկու մասի, ես մի բան ասեմ, էլի ձեզ, Կիրանց գյուղի պատմությունը գիտեք որևից է մեկը, խնդրում եմ գնացեք բացեք, Կիրանց գյուղը ունի հազարամյակների պատմություն, հուշարձաններ, ասենք եկեղեցիներ, Ադրբեջանը եթե 18 թվին առաջացեք, Կիրանց գյուղը հազարամյակներով եղել, այդ է վկայություն էլ կա, դա ոչ իմ ասելովա, ոչ ինչ-որ մեկի ասելովա, այդ գյուղը տենց բան չի տեսել, որ կիսվի երկու մասի բաժանվի, չի տեսել տենց բան, այդ որ իրանց հարց էլ տալիս ասում, ինչ քարտեզներով է սահմանազատում, սահմանագծում անում, չի կարող պատասխանի, բայց կադաստրի վկայականներ կա, չէ, դե ինքը Ալմատի հրճակագիրը լոզունգ ասարքի, բայց քիչ, հա, նույնիսկ եթե այդ հրճակագրով էլ վերցնես, էլի գյուղ երկու մասի չպտի բաժանվի, հի Ալմատան որոշվելա, որ պտի այդ գյուղ երկու մասի բաժանվի, խելագարություն, այդպես բան չկա, ասինքն ես էլ եմ է վատզգում ամեն անգամ, որ մի բան ասում եմ մեկի գալիս ենք, մենք հերոսաբար փորձում այդ ասածները հելքենք, ախր դա փաստ է, իրողություն, հա մարդ կա կարող աչքով տեսնի, որ Կիրանց գյուղ երկու մասի է բաժանվել, բայց ասի նորմալ է, նորմալ ասի, Արցախը որ ընկավ, ինչ ասեցին, պատգամավորներ կային, որոնք որ ասեցին, որ դե Արցախը ինչա նորմալ է, էլ որ Արցախը, ինչ է էթնիկ զտումներ էր կատարվում Արցախում, ասում էր Արցախում անվտանգ են, այն պահին, որ մարդկանց մորթում էին Արցախում, ասում էր անվտանգ են այդ մարդիկ, հիմա էլ ասում ենք Իրանցում են անվտանգ, ասենք եթե ադրբեջանցի մտնիք Իրանց ու դա լինելու է, ցավով եմ ասում, բայց լինելու է, ասելու եք Իրանցի ժողովուրդ, դուք
ինչքան էլ ձեզ այդտեղ ձեր բան չի, ինչքան էլ կգա ադրբեջանցին կմտնի կմորթի, ինչ կանի, ված բաներ կանի, դուք ձեզ անվտանգ զգացեք, դուք ձեզ անվտանգ զգացեք, ոնց որ ասեց Արցախում, Արցախում էլ նույն բանն ասեց։ Ալեն Սիմոնյան այսօր ազգային ժողովում ասեց, որ իրենք էլ չէին ուզում դա լիներ, բայց դե հիմա եղածը եղած է։ Հա իրանք ինքը ճիշտ ասում է, ասենք գիտեք ինչ կա, ոչ թե ճիշտ ասում, որ այդ պահը, որ ինքը անկեղծ է խոսում, իր անկեղծությունը այդտեղ մի կոմպոնենտ կա, որ անկեղծ է։ Իրանք որևէ մի բան որոշող չեն, իրանք ասում են, իրանք անում են, այ այդ մի հարցում ճիշտ է, այդ մի հարցում ասաս ինքն ասում, ասում է ո՞նց կարան ասենք խոսքին, դե մեզ պահանջ է ներկայացել, չլինի պատերազմը, բայց այս վաղը միսօր որ էլի պահանջեց, ի՞նչ ա լինելու, ապշած քեզ անան, բա դու իշխանություն ես թե ինչ ես, դու ասենք բան չես էլի, դու չգիտեմ ասենք միջնորդ չես ՀԿ-ի, դու ես չգիտեմ դիտորդ չես, դու եվրոդիտորդների չես, այդ հերադիտակը ձեռին կանգնած, դու վերջը պաշտոնյա ես, պետական պաշտոնյա ես, բարձրաստիճան պաշտոնյա ես, որ պատասխանատու ես, սրանք ամենակարևոր բանը գիտեք որնա, որ սրանց մոտ պատասխանատվությունը զրո է, զրո պատասխանատվություն սեփական ժողովրդի նկատմամբ, սեփական ժողովրդի նկատմամբ զրո պատասխանատվություն հողի հայրենիքի նկատմամբ, որևիցե մի սրտացավություն, որևիցե մի սենց ասեմ էլի ձեզ, ես չեմ տեսել մարդը ասում է հայրենիքը հողն է միայն, մեր Վլադիմիր Մովսիսյանը որ ասում է մարդիկ հայրենիքի մարդիկ, այս հողի հիմար, այս սուրբ հայրենիքի հիմար, մարդիկ իրանց կյանքերը տվել են, մարդ կա իրան պայթեցրել ա, մարդ կա իրա կյանքը զոհել ա, մարդ կա իրա երեխաներին ա զոհել, ասել ա ճշնամին առաջ չգա, սրանք ասում են չէ, նորմալ ա, տարածքները հայրենիքը, բան իրանց համար արժեք չեն, արժեք չկա, սրանք արժեքների ձուկ մարդիկ են։ Գործընկերս էլ նշեց հետագա անելիքների մասին հարցրեց, ամեն դեպքում դա բոլորին է հետաքրքրում, անգամ Պետրոս Վազարյանն էր հարցնում մտնելու եք ռադիոտուն թե ոչ, եթե անգամ փակագծեր ձեր անելիքների մասին մայիսի 9-ի հարցով չեք փակագծերը բացում, ամեն դեպքում նշեք վաղն ինչ եք անելու, վաղվա անելիքները ակնհայտ չի, որ այս իշխանությունները ինչ ճանապարհով են գնում, մենք էլ մեր ժողովրդին ասում ենք, սիրելի ժողովուրդ ջան, այս ոչ իմ խնդիրն է, ոչ սրբազան հոր խնդիրն է, սա ազգի պետության լինելության խնդիրն է, հիմա այս երկրում ամենաբարձր հեղինակություն վարկանիշ ունեցողը եկեղեցին է, մեկ է Բագրատ սրբազանն է, հիմա ասում են ինչ, եթե մեր ժողովուրդը համախմբվի, մեկտեղվի, եթե կարողանա մեր ժողովուրդը ոտքի կանգնի, իշխանություն չլինի ով ուզում ալնի, ինքը պետք է թելադրողը լինի, ժողովուրդը պետք է թելադրի, ոչ էս օրակարգին, ոչ էս այս դավաճանական այս իշխանությունները, որ տանում են այս երկիրը կազմականդման գործընթացի, մենք դրան դեմ ենք ու պարզա իրենք չեն կարողանալու, իմ կարծիքով էլի, դա իմ անձնական կարծիքը, ես բազմաթիվ անգամներ ասել եմ ու ես ճիշտ ա Տավուշը որպես Տավուշը հանուն հայրենիքի այդ նախաձեռնող խմբի անդամ եմ, բայց միջև այդ պայքար տանող ընդդիմադիր գործի չեմ, ես հասկանում եմ որ առանց նրա որ այս իշխանությունների եթե ուզում ենք այս երկիրը փրկվի, այս իշխանությունները պետք է հեռանան ու ազգը պետք է համախմբվի ու այսօր տարբեր կուսակցություններից այս շարժմանը մեջ ասենք մարդիկ կան, եկել են բնականոն ձևի ա եղել, ասենք մենք քայլել ենք Կիրանցից եկել ենք, միջև հետ է Կիրանց են եկել, բոլոր գրեթե բոլոր քաղաքական ուժերը եկել ենք Իրանցում կամ հասարակական կազմակերպությունները, անհատները, մշակութային գործիչները, այսօր պետք է մեր ազգը մեկտեղվի, համախմբվի եւ ասի իրենց ոչ, ոչ Հայաստանի Հանրապետության ադրբեջանացմանը, ադրբեջան այսօր ադրբեջանում ալիք է բացվում արևմտյան ադրբեջան բանով, այս արդեն վերջն է էլի ժողովուրդ ջան, վերջնա ու սրանք չեն կարա էլ այլևս, սրանք լեգիտիմ չեն, ձեր ցավը տանեմ, ինչ ասեմ դե պարզ չի որ պարոն Դանիլյան խոսեք վաղվա մասին, ինչ երբ է սկսվելու երթը, ինչ է նախատեսվում, մինչև 12-ին կսկսենք երթը, մեր հաջորդ հանգրվանին սպասենք կգնանք, մենք մեր հաջորդ հանգրվանը էլի մարդիկ կլինեն, կոնկրետ հստակ տեղը չգիտեմ, որովհետև ընթացքում բան է փոխվում, այսօր իմիջիայլոց պայմանավորվել ենք, որ ստեղ պետք է գայինք գիշերեինք,
Եվ պայմանավորված օրան ինչ որ ում է պատկանում։ Չեմ մարում պատկանում, բայց արդեն պայմանավորվածություն կար, որ պետք է գային, բայց իշխանությունները էլի իրանց էլի գործ արել են, սև գործ արել են, մարդկանց սպառնացել են, դե տեղեկություններ ունենք սպառնացել են մարդկանց, հանկարծ իրանց տեղ չտակ, չի խնդիրներ կունենանք։ Դե մի կարող է իրանց ասեք, իրանք այդ խնդիրների համար հեռուստաբանի կամերաների առաջ բան չասեն։ Խնդիրներ չունենք, այս հետո հրաժարվել, ասել է չեմ ուզում խնդիրներ ունենալ։ Հասկանում եք։ Հիմա այս իրավիճակն ասենք, մարդիկ վախեցած են, այսօր ամբողջ օրը գիտեք, ինտերնետ կապ չի եղել, էտել են խլացնում, ասենք ճանապարհներ են փակում, որ մարդիկ չգան միանան, այսօր տենց լուրեր ստացանք, այսինքն իրենք վախերի մեջ են, էլի սենց ասենք, ոչ։